Ես գնահատում եմ, որ Հայաստանում, բացի մի քանի դրվագային, որտեղ Ռուսաստանի մասին ես ասացի, 102 բազային ներկայություն, էներգետիկ, հա, ներկայացվածություն, որոշակի տնտեսական հարաբերություններ, մնացած բոլոր հարցերում Հայաստանը գտնվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի արտաքին կառավարման ներքո, եւ ուստի եւ ես ինձ իրավունք եմ վերապահել գնահատելու այսպես. Հայաստանում իշխանություն կառավարությունը դա թուրք-ադրբեջանական օկուպացիոն ռեժիմի կոլաբորանտ կառավարությունն է, որտեվ այսօրվա կառավարությունը սպասարկում է Ադրբեջանի եւ Թուրքիայի ազգային պետական շահերը կամակատար կերպով։ Ժողովուրդը այդպիսիներին անհիշելի ժամանակներից, երբ Օսմանյան կայսրությունը նաև մեր պատմական հայրենիքի մի մասի վրա էր տարածված, ասում էին թուրքի շուն։ Այդ կարգավիճակով ծառայում էր։ Թուրքի շուն։ Իսկ եթե Շունը ի դեպ այդ առումով վատ իմաստով չի ասվում։ Չէ, հավատարիմ։ Հավատարմություն։ Այո, իհարկե, հավատարիմ է թուրքերին, հավատարիմ է թուրքական տեսլականին։